Ոչ, մենք շատ գոհ ենք մեր իշխանությունից, ներկա։ Ինչի փողումը բերենք տեղը, տվյալ պահին ես ոչ մեկին չեմ տեսնում, այն ես որ ղեկավարի, ոնց որ մեր Փաշինյանն է։ Չէ, ես թվում է չէ։ Այս պահին երևի ոչ։ Ոչ, մի 6 ամիս հետո ամեն ինչ կգնի իր հունի մեջ, շատ լավ կլինի։ Իմ կարծիքով ոչ, որտեղ իրանից ավելի լավը ոչ ոք չի կարող ղեկավարել։ Այո, իհարկե, քանի որ պարտված ղեկավարը չի կարող երկիր ղեկավարել, զուտ միայն նրա համար, որ պատերազմը պարտվել է, որովհետև նույնիսկ երբ որ ֆուտբոլի թիմը պարտվում է, մարզիչը հրաժարական է տալիս։ Եթե մտածելու է, որ պիտի հայրենիքը պաշտպանի, ազգը կործանման չտանի, իհարկե պետք է նման մի ղեկավար։ Թե չէ սրա հույսին որ մնացիք, Հայաստանն էլ Ադրբեջանին կնվիրենք։ Ինչի պիտի 5000 2000 2001 թվականից այդքան ջահելներին ինչի կոտորեցիք, ինչի համար։ Մենք մեր ձեռով ցեղասպանություն ենք հակազմակերպում, ես է մեր ղեկավարությունը, իրանց աթոռները պին գրկած պահում են, ուրիշ ոչ մի բան։ Այո, իհարկե պետք է, հերիք այս ինչ ձևով ենք մենք ապրում, բավական է մարդկանց հոգեկանը խանգարվել է արդեն, ասես ջան, իհարկե պետք է, մի հատ լավ ուժեղ ղեկավար ա մեզ պետք, որ ես ամեն ինչը կարգավորի, թե չէ սենց թույլ ղեկավար ունենալու դեպքում հետի այսենց էլ գնում ապալուզման երկիրը։ Միանշանակ, որտեղ բոլորս էլ լավ զգում ենք ու տեսնում, իրանք էլ փորձեցին ապացուցել, որ իրանք այդ կառավարությանը տիրապետել ու երկիրը կառավարել չեն կարող։ Իհարկե պիտի փոխվի, ես ինքս էլ սխալվել եմ ընտրության հարցում, որ մեծ հույսեր ունեի ինչպես բոլորը, մենք խապված ենք եղել, ցավոք սրտի, ափսոս։ Պիտի փոխվի, հիմա ինչն ա լավ, ոչ աշխատանք ունենք, ոչ բան, պարապ-սարապ օրը յոլա ենք տանում։ Անպայման։ Ինչի՞։ Ինչի դուք չեք տեսնում, ինչի։ Փոխվի թող, փոխվի, գոնե կարող է մենք խադատացված անենք այդ հողերը, այդ բաները, գոնե այդ ոնց որ ասած արդեն ատներվ նիմագու գվարից, վի պանիմացի, այդ օչին պլոխը, օչին պլոխը, օչին։ Իշխանություն կփոխվի, պնդաճակատ նստած է ինքը, այսքան հողերը տվեցին, այսքան ջահելությունը գնաց, գիտես ինչքան վատ է, բոլոր ժողովուրդը 90%-ը ստրեսի մեջ, հոգեկան հիվանդ են։ Իհարկե պետք է, 4 անգամ տուն եմ կորցրել, Ղարաբաղից եմ ես, իհարկե պետք է, սենց ապրել չի լինի, փողոցներին գեծ, թափառում ենք, թափառական ենք դեռել, այս մարդը եկավ լրիվ քանդեց, քրյատա կրեց, Հայաստանով, Ղարաբաղով մեկ լրիվ իրար վրա տվեց, տես բանալն եմ, բա մի մարդ չկա տուսկի ասի, աբալա տուսեք մի ճանապարհից տուսեք, մաքրի թողի ժողովուրդը գոնե ապրեն էլի, սենց չի լինի ախը։ Էն էլ ոնց ա պետք։ Ինչի՞։ Հողերը տվեցին էլ ինչի՞, էլ հարց ունեք։ Այ արդեն հիմա ոչ մի բանի չենք ավարտում, ճիշտ ասած, բայց ինչ որ մի բան փոփոխել միանշանակ պետք է, ոչ մի լավ բան չունենք, տեսանք էս իշխանությունից, մեր սպասումները չիրականացվեցին։ Հա պետք է, բայց այս անհրաժեշտությունը պիտի փոխվի, թե չէ, գոռում է իշխանությունը ժողովրդի կողմնակից են, բայց թիկնապահներով, բրանիերով ու մեքենաներով գնում են գործի, գալիս են, բան, դե թող ելնեն ժողովրդի մեջ խոսան, ասեն այո, ես ժողովրդի ընտրյալ եմ, որից մեկն էլ ես եմ պայքարել, որ նախորդ իշխանություն իշխանա փոխվի, սակայն շատ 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 հիասթափված եմ ու փոշմանած եմ իմ քայլերից։ Դե ով էլ գա նույնն առնելու էլի։ Չգիտեմ, մեր երկիրը երկիր չի, մեր հայերը միահամուր չեն, իրար հետ լեզը չեն գտնում։ Դե ոչ, հինից բան հասկացանք, ոչ նորից էլ այդ ուզան։ Ինչ իմանամ, փոխումա մեկա նույնն է էլի։ Սպասումներով, ցանկություններով փոխեցինք, որ շատ լավ լիներ, բայց հիմա ինչ ստացվեց չեմ անում, հիմա չեմ կարող ասել, փոխվի լավ է, թե չփոխվի լավ է։